Արևաշող դաշտեր, Հուլիսի 29։ Տեր, օջնիր մեզ իրիկ վայից ժամին, քո մեզ գթությամբ բժշկիր ամեն քիս։ Մի կարծեք թե տարապանքը միակ ճանապարն է, որ առաջնորդում է ձեզ դեպի իմ թակավորությունը։ Կան նաև արևով ողողված դաշտեր, ճկնախ ծաղկաստանների միջով անցնող ճանապարներ, որտեղով անցնող մարդկանց քայլերն ու սրտերը ինձ ճանաչելու հիացումն են ապրում։ Այդ ճամփեքին կան ուղեկցող թրջուններ, հպանցող մեղեդիներ, ճաչանչող օթիմեջ Բար զնթիրակիցներ ու ուղղեկիցներ մտերիմ։ Մի խոսքով հրճվանչի ճանապարհ, որ բացվում է իմ ཐակավորության դեմ։ Արխայություն տանող ճանապարհները բոլորն էլ դժգույն, ծուրտ, ամայի, փշածած կու քարքարոտ չեն։ Ամեն ինչ ինձ թողեք։ Եվ ճանապարհի entrutune եւ առաջնորդել այդ ճանապարհին։ Իսկ երբ արավոտի արեքակը իր լույսը բացելով սփրի, ընթունեք այն ձվարթությամբ։ Անկամ հոգևոր աշխարի մեջ գնահատանքն ու ուրախությունը արդյունք են իրար հակառակ փորձառության։ Տանը ճարճատող վառարանը ավելի սիրելի է այն ճամփորդին, ում ճանապարներն անցել են ծուրտ ճահճուտների ու խլացնող փոթորիկների միջով։ Դրոշմեք ձեր սրտին զվարթությունն էր շնչող այս պատգամը։ Աստված երբեք թույլ չի տա, որ ձեր կարողությունից վեր փորձության ենթարկվեք, այլ փորձության հետ կտա նաև հնարը, որเปզի կարողանա կտանել այն։ Աշխարը արխայություն չէ աշխարի մեջ նեղություններ պիտի ունենաք բայց քաջալերվեք ես հաղթեցի աշխարին ապրեք ինքս հետ հաղթական քրիստոսի հետ եւ հաղթանակի ուրախությունն ու խաղաղությունը ձերը գլինի